Օգոստոսի 26-ին Սեւան քաղաք այցելեցին Էրեբունի վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի ներկայացուցիչները։ Սեւանի Սուրեն Զաքարյանի անվան մշակույթի պալատում հյուրերը դիտեցին 100 դուռ նախագծի հեղինակ Խաչիկ Եղոյանի, 100 եկեղեցիների դռները պատկերող նկարների ցուցադրությունը։ Այսօր մշակույթի կենտրոնի այս գեղեցիկ ճամասրահում մենք նախադեպը չունեցող մի հրաշալի ցուցադրության ականատեսը եղանք։ Մենք այցելում ենք եկեղեցիներ, բայց երբևէ կամ շատ քչերս ու քիչ ենք ուշադրություն դարձնում եկեղեցիների դռներին։ Ցուցահանդեսը իսկապես յուրատիպ էր եւ իր տեսակի մեջ շատ գեղեցիկ։ Ներկայացվեց նաև մշակույթի պալատի տնօրեն Իշխան Խաչատրյանի հեղինակած և Նովիկ Դարբինյանի սցենարով բեմադրված ցավի ծաղիկ պարային կոմպոզիցիան, նվիրված հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին։ Էրեբունի վարչական շրջանի ներկայացուցիչները Սեւանի բնագիտական թանգարանում դիտեցին ներկայացված բրոնզեդարյան գործիքները, սևանցիների և մոլոկանների տների մակետները, գյուղատնտեսական իրերը, սևանալճի ձկնատեսակները, թռչունների խրտվիլակները և այլ նմուշներ։ Հյուրերն այցելեցին նաև Սեւանի Բողբոջ մանկապարտեզ, կրթօջախին նվիրելով խաղալիքներ և էլեկտրական սարքավորումներ։ Էրեբունի վարչական շրջանի ղեկավար Արմեն Հարությունյանի նախաձեռնությամբ և Սեւանի քաղաքապետարանի աջակցությամբ Սեւանի Վլադիմիր Կարապետյանի անվան հրապարակին հարող Իտալիայի այգում անցկացվեց ուրախ ամառ միջոցառումը, որին ներկա էր նաև Սեւան համայնքի ղեկավար Ռուդիկ Ղուկասյանը։ Սեւան համայնքը և Երևանի Էրեբունի վարչական շրջանը ընդամենը 13 ամիս է, ինչ համագործակցում են։ Սակայն այդ համագործակցության շրջանակներում արդեն հասցրել են իրականացնել մի շարք ծրագրեր, փոխադարձ այցեր և հանդիպումներ։ Սիրելի երեխաներ, ավարտվում են ամառային արձակուրդները, շուտով կգա սեպտեմբերի 1-ը։ Ես ձեզ մաղթում եմ սեպտեմբեր 1-յան բարի մեկնարկ, իսկ մինչ այդ այսօր ամառային վերջին օրերը վայելենք միասին ուրախ, աշխույժ երկու պարով խաղերով։ Սեւան քաղաքի մեծ արգո քաղաքապետ, սիրելի սևանցիներ, Էրեբունի վարչական շրջանի ղեկավար Արմեն Հարությունյանի անունից ողջունում ենք ձեզ։ Եվ ինչպես նշվեց մեր այս ժամանակահատվածի համագործակցության ընթացքում, հարցրել ենք բավականին շատ միջոցառումներ, համատեղ կազմակերպել, և այս միջոցառումը ևս այդ ծրագրերից մեկն է։ Միջոցառման ընթացքում փոքրիկների մասնակցությամբ անցկացվեցին տարատեսակ խաղեր։ Էրեբունի վարչական շրջանի ղեկավարի կողմից հաղթողները պարգևատրվեցին նվերներով։ Փոքրիկներին ուրախացրին նաև հեքիաթների հերոսները։ Արփինե Մինասյան, Արգան Պողոսյան, Գեղամաուր։